Հաճախ եք խոսում լրագրողների անվտանգությունից, ուզում եմ ձեզ հիշեցնել, որ ես այն լրագրողն եմ, որը ձեր իշխանության, լրագրող Նիկոլ Փաշինյանի իշխանության ժամանակահատվածում ամենաշատն է տուժել, երկու քրեական գործ կա, որով ես տուժող եմ, ձեր աջակիցները հարձակվել են իմ վրա, օրինակ վերջին դեպքը եղել է Մայրաթոռի բակում, հարվածել են, ես տուժող եմ, բայց այն անձով տեսախցիկի առաջ ուղիղ եթերում հարվածելա, այդպես էլ չի հայտնաբերվում, մեղադրյալ չկա։ Երևանի ավագանու ընտրությունների ժամանակահատվածում ինձ հարվածել են դրոշի կոթով էլի ձեր աջակիցները, իմ օպերատորին շշով, բայց էլի մեղադրյալներ չկան։ Ինչպես է ստացվում, որ ձեզ դեռ չկպած մարդիկ հայտնվում են քրեակատարողական հիմնարկում, իսկ մեզ հարվածողները, մեզ խոչընդոտողները, մեր ընտանիք ներխուժողները, մեր նկատմամբ ֆեյքային արշավ իրականացնողները այդպես ազատ շրջում են։ Ձեր այրունը կարող է մեր այրունից կարմիր է, ու եթե ձեզ հանկարծ մի բան լինի ողբերգություն է, բայց մեզ մի բան լինի, դա ողբերգություն չէ։ Սա է ձեր արդարադատությունը, սա է Նիկոլ Փաշինյանի ժամանակահատվածի արդարադատությունը եւ արդարությունը, այսպես է խոսքի ազատությունը։ Ես հիմա դուք քարոզարշավ եք իրականացնում, շատ հաճախ որոշում եմ չգալ այդ քարոզարշավին, որովհետեւ մտածում եմ, էլի այդպես խմիչքի ազդեցության տակ վստահ եմ դա ասում, խմիչքի ազդեցության տակ այս ու այն մարզից բերված անձիկ կարող են հարձակվել ին վրա ու ոստիկանների աչքի առաջ ու որևէ մեկը պատասխանատվության չենթարկվի։ Խնդրում եմ, երբ որ խոսում եք լրագրողների անվտանգությունից, հիշեք, որ այսպիսի լրագրողներ էլ կան, կարող եմ տեսանյութերը հերթով ձեզ ավելի ուշ ցույց տալ խնայելով ժամանակահատվածը եւ նաեւ հարցը հետեւյալներ, սա է լրագրող Նիկոլ Փաշինյանի իշխանության ժամանակահատվածի արդարադատությունը եւ ձեր այրունը մեր այրունից կարմիր է եւ հաջորդ հարցը ներողություն ես հարցը դիտարկված դուք ասել եք կառավարության հարցու պատասխանի ժամանակ դիտարկված ժողովրդության մենք գնացել ենք 2020 թվականին եւ արդյունքում ձեռք ենք բերել պետություն եւ անկախություն դրանից առաջ այդ բոլոր ժողովրդությունների ենթակա մենք չենք եղել մեր սարել են կարապնարան եւ զոհել են իրենց շահերին այսպիսի հայտարարություն է կարևոր որի արդյունքում եւս մեկ անգամ խաղացել եք զոհված զինվորների զոհների այսպես նուր լարերի հետ նրանք հանցագործություններ են իրականացրել հանցագործության մասին հաղորդում են ներկայացրել դատախազություն դեպ առաջին հանցագործության մասին հաղորդում չի եւ շատ հետաքրքիր զարգացումներով դուք այդպես ոչ վկայի կարգավիճակի ձեռքբերում ոչ մեղադրյալի կարգավիճակի ձեռքբերում ձեզ ներառում են դիտարկված հանցագործության մեջ եւ ներառում են դիտարկված 5 հաստատությունների ձեր խոսողացած կարողանան տաների մեջ նախ ռեկորդորների ինչ ասել եւ այդպիսի հայտարարություններ Ընդհանրապես ես պիտի ասեմ, որ 44-օրյա պատերազմի հետ կապված քրեական գործի շրջանակներում հարցաքննվել եմ եւ նաեւ ազգային ժողովի քննիչ հանձնաժողովում ուղիղ եթերում 5 ժամ պատասխանել եմ հարցերին, ինչ վերաբերում է զոհողություններին, այդ բոլոր զոհողությունները մեր աչքի առաջ են։ Հայաստանի Հանրապետությունը անցել է շատ ծանր փորձությունների միջով եւ վերջով մենք հասել ենք ինքնիշխանության եւ պետականության նոր մակարդակի։ Ինչ վերաբերվում է թե լրագրող Նիկոլ Փաշինյանի ժամանակի արդարությունը սա է, խոսքի ազատությունը սա է, այո, խոսքի ազատությունը դա է, որ դուք այդտեղ կանգնած եւ մյուսները ձեր հարցերը անկաշկանդ տալիս եք եւ ստանում եք ձեր պատասխանները անկախ նրանից ինչքանով եք գոհ այդ պատասխաններից։ Ինչ վերաբերվում է օրինակ ես մի քանի անգամ իմ աչքով եմ տեսել թե ինչպես եք դուք հազար ներողություն ՊՊՑ-ի ոտքի տակ ընկնում։ Այդ մարդիկ իրանց ծառայությունն են իրականացնում եւ դուք իմ կարծիքով դիտավորյալ գալիս եք ընկնում եք ՊՊՑ-ի ոտքերի տակ, որ մարդիկ տրորելով ձեր վրայով քայլեն եւ շնորհակալ եմ մեր գործընկերներին, որ ձեր վրայով չեն քայլում, որովհետեւ ձեր նպատակն է իմ կներեք Սիրելի լրագրողներ, ես հասկանում եմ, որ Ես էլ խոսում եմ ձեր մասին, հարցը տվեցիք լռեք մի հատ, հա?
լռեք ասցի, լռեք թե չէ հենց հիմա դուրս կտարվեք ստեղից։ Լռեք հենց հիմա, ասցի լռեք հենց հիմա, լռեք հենց հիմա, լռեք հենց հիմա, լռեք հենց հիմա, ասցի լռեք հենց հիմա։ Մի րոպե սպասեք։ Ես ուրեմն պատասխանատու ասում եմ, որ դուք դիտավորյալ պարկում եք, որպեսզի ՊՊՑ-ի տղաները ձեր վրայով քայլեն։ Ես հարբած աջակիցներ չունեմ։ Ես հարբած աջակիցներ չունեմ։ Խնդրում եմ հարգել մեր կարգը։ Ուրեմն ասում եմ, որ դուք դիտավորյալ պարկում եք գետնին, որպեսզի ՊՊՑ աշխատակիցները ձեր Ես գիտեի, ես պարկում էի եւ հայտարարում էի, որ պարկում եմ։ Դուք էլ համարձակություն ունեցեք, ասեք, որ պարկում եք, որ ՊՊՑ-ի աշխատողները ձեր վրայով քայլեն։ Դուք մի րոպե կներեք, դուք դիտավորյալ իմ աչքի առաջ վերջին անգամ Մասիսում պարկել եք, որ ՊՊՑ-ի աշխատողները ձեր վրայով քայլեն։ Ես Հովանանքում, եթե նկատի ունեք, ես որևէ գործողություն չեմ արել, Մասիսում եմ չեմ եղել ցեսել։ Ես տեսել եմ իմ աչքով եւ դա կադրում է դուք դիտավորյալ պարկում եք, որ ՊՊՑ աշխատողները Հիմա այդ կադրը թող ձեզ ցույց տան, ապացուցեք, որ ես դիտավորյալ Դա որևէ ՊՊՑ աշխատակցի Շատ լավ, ես ձեր հարցի սա էլ խոսքի ազատությունն է։ Ձեր աջակիցները, ասում եմ, հարբած աջակիցները Ես հարբած աջակիցներ չունեմ։ Իմ բոլոր աջակիցները սթափ են։ Շատ լավ։ Տեսանյութերը նայեք, կտեսնեք, որ ունեն։ Որում են Նիկոլ Փաշինյան վարչապետ ու հարված։ Անի ջան, ավարտեցիք։ Շնորհակալություն։ Թույլ տաք մեզ գործընկերները հարցնեն։ Շնորհակալություն։ Պարոն վարչապետ